Բրիտանացի իրավապահները պնդում են, Սերգեյ Սկրիպալի դեմ մահափորձի հեղինակները հայտնաբերված են։ Երկու ռուսները մարտի 2-ին ժամանել են Լոնդոն, 4-ին վերադարձել Մոսկվա։ Հենց այդ միջակայքում էլ թունավորվել էր դավաճանության համար Ռուսաստանում դատապարտված նախկին հետախույս Սերգեյ Սկրիպալը։ Ալեքսանդր Պետրովը եւ Ռուսլան Բոշիրովը Ռուսաստանի քաղաքացիներ են։ Մենք Ռուսաստանին չենք դիմելու այս անձանց արտահանձնելու պահանջով, քանի որ Ռուսաստանի սահմանադրությունն արգելում է իր երկրի քաղաքացիների էքստրադիցիան։ Հատուկ ուղերձով պարլամենտին է դիմել Մեծ Բրիտանիայի վարչապետը, Թերեզա Մեյը ասել է, որ կասկածյալները Ռուսաստանի ռազմական հետախուզական ծառայության աշխատակիցներ են և այժմ գտնվում են Ռուսաստանում։ Ռուսաստանը թույլ չի տալիս, որ իր քաղաքացիներին դատեն այլ երկրում, բայց երբ էլ այս երկուսը դուրս գան Ռուսաստանի սահմաններից, մենք ամեն ինչ կանենք նրանց ձերբակալելու և քննությունը շարունակելու համար։ Վարչապետը մանրամասներ է ներկայացրել։ Պարզվել է, որ ոչ միայն համընկնում է Ռուսաստանի քաղաքացիների ժամանման ու վերադարձի ժամկետը, այլև նրանց հյուրանոցում հայտնաբերվել է հենց այն թույնը, որը կիրառվել է Սկրիպալի ու նրա դստեր դեմ։ Մենք մշտապես դիմում էինք ռուսներին, բայց նրանք պատասխանում էին ստերով ու կեղծիքով, նովիչոք կիրառելու հնարավորություն ուներ միմիայն Ռուսաստանը։ Մոսկվան կրկին հերքում է, եւս մեկ անգամ կոչ է անում սկսել գործակցությունը իրավապահ համակարգերի միջև։ Ըստ ռուսների, Մեծ Բրիտանիայի իշխանությունը տեղեկատվական խապկանքով է զբաղված, եւ որ երկու ռուսների անուններն ու նկարները Ռուսաստանի իշխանությանը բացարձակապես անհայտ են։ Դավիթ Սարգսյան, ժամլրատվական։